Հայաստանն ու Ադրբեջանը վավերացրել են Հայաստանի եւ Ադրբեջանի միջև պետական սահմանի զատման եւ սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողովի կանոնակարգը։ Համապատասխան օրենքները ստորագրել են երկու երկրների նախագահները։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի որոշմամբ կստեղծվի ԵՄ-ի հետ մուտքի արտոնագրերի ռեժիմի ազատականացման հարցով աշխատանքային խումբ։ Ինչ գործառույթներ է իրականացնելու այն։ Փաշինյան Ալիև հանդիպումից հետո Բայդենի նամակ եւ Լուկաշենկոյի հետ առանձնազրույց ազգային ժողովի խմբակցություններն ամփոփել են հերթական քարորյան։ Երևանը ստացել է COP29-ը համաժողովին մասնակցելու Բաքվի հրավերը, այն քննարկման փուլում է։ Մասնակցության վերաբերյալ որոշումը կախված է առաջիկա շաբաթների զարգացումներից, հայտնել է փոխարտ գործնախարար Պարույր Հովանիսյանը։ Վրաստանում վաղը խորհրդանական ընտրություններ են։ Ինչ են խոստացել պայքարող ուժերը եւ ինչ են կանխատեսում սոցհարցումները։ Թեմայի վերաբերյալ փաստերը համադրել է Այդա Կիրակոսյանը։ Մերգելյանի այգին նոր շունչ է ստացել։ Երևանի քաղաքապետարանը բարեկարգել է այն, դարձրել ավելի հարմարավետ ցանկացած տարիքի այցելուի համար։ Կոնֆերենցիաների լիգա հայկական Նուան Վիեննայում զիջեց ավստրիական Ռապիդին։ Չնայած պարտությանը, Նուայի գլխավոր մարզիչը գոհ էր թիմի ցուցադրած խաղից։